Ցեղասպանությունը տարբեր ֆորմեր ունի։ 109 տարի առաջ արյունոտ ցեղասպանություն կատարվեց մարդասպանությունով, այսօր այո, սպիտակ ցեղասպանություն է կատարվում, մասամբ իհարկե նաև արյունոտ ցեղասպանություն էլ կա, սակայն տարբերությունը այն է, որ 109 տարի առաջ մեր թշնամին, մեր ոսոխը մեզ կոտորում էր, մեզ սպանում էր, այսօր շփախտապար մեր ներսից ենք ստանում այդ հարվածները։ Օլոկ Մագովյան, 100 տարի սպասում ենք, որ Միացյալ Նահանգները արտաբերեն հայոց ցեղասպանություն բառը, այսօր երկրի ղեկավարի ուղերձում մեծ եղերն դարձավ այն։ Ինչ կասեք այս մասին։ Դեթեղ շատ բան ասելու չկա, ես բազմաթիվ անգամներ խոսել եմ այդ մասին։ Հայերը մի ասացված կունեն, ասում է, եթե գողը դնից է, ուրեմն գովը երթիկից էլ դուրս կգա, այսօր գովը երթիկից է դուրս գալիս, իհարկե այսօր այն վիճակին ենք, որ օրինակ հենց Ալիևը բավականին հետ է մնում մեր իշխանություններից, մեր իշխանությունները ինչքան առաջ են գնում իրենց թուրքական քաղաքականության մեջ, թուրքամետ քաղաքականության մեջ, որ իրենք ասենք ինչ որ հարիտարություն են անում, ես ենք տալու, են ենք տալու, Ալիևը դեռ չի պահանջել այդ բաները, եւ այսինքն մենք ավելի առաջից ենք գնում, Ալիևը մեր հետևից վազելու խնդիր ունի հիմա, ուզում է հասնի մեր հետևից, բայց այնպես էլ չի կարողանում հասնի, որովհետեւ մենք այդպես լավ, այդպես արագ ենք աշխատում այդ առումով։ Էրդողանը ասում է, պետք է հրաժարվեք անհիմն հիշողություններից։ Արդյոք սա հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման որևէ ուղերձ կարող է դիտարկվել, պարոն Օքմանոսյան։ Գարգավորման չէ, եթե դա գարգավորում է, ուրեմն դա շատ վատ վիճակում ենք նշանակում, չնայած այդ վիճակում ենք։ Գիտեք, 30 տարի շարունակ թուրքերը մեզնից պահանջներ ունեին, այդ պահանջները մեր արջև դնում էին։ Պայմաններ, ավելի ճիշտ, նախապայմաններ, ինչ որ դիվանագիտական հարաբերություն ստեղծելու համար եւ այլն։ Այսօր արդեն պահանջներ ունեն եւ ոչ թե ինչ որ մի բանի համար։ Տեսնում եք, որ Էրդողանը միայն պահանջում է, ոչ միայն Էրդողանը, նաև ուրիշ մարդիկ թուրքական վերնախավից պահանջներ են ներկայացում, առանց ասելու, թե նաև դրա փոխարեն մենք ինչ կստանանք, բայց նույնում ունենք նաև Ադրբեջանի հետ, օրինակ, եւ իրենք չեն ասում անում դա, այլ մենք ենք դա ասում, օրինակ մեր ղեկավարը ասում է, որ 4 գյուղ տալու ենք, հանցնելու ենք իրենց, որովհետեւ իրենցն է։ Հետո փող զիջում չկա այստեղ, այստեղ կա միայն զիջում, որովհետև եթե դու փոխզիջման մասին ես խոսում, եթե արդարության մասին ես խոսում, ուրեմն պիտի ասես 4 գյուղը տալիս ենք, որովհետև իրենց են պատկանում, իսկ այն մի գյուղը Ազվաշենը ստանում ենք, դրա մասին խոս չկա, կամ գոնե դա ասեն գերիներ ենք ստանում դրա փոխարեն, ոչ դրա մասին խոս չկա, գերիների մասին արդեն մոռացել ենք մենք, ընդհանրապես չի խոսում ԱԱԿ-ի ժամանակի գերիների մասին, եւ տեսեք, մենք տալիս ենք, չենք ստանում, տալիս ենք, չենք ստանում, միայն այս 4 գյուղերը չէ, այլ գերիներն ինչ որ մենք ունենք հանցնեցինք, հետո հետագայում էլի գերի անկան, էլի հանցնեցինք, մի օր հետո արդեն անցնում ենք, բայց ոչ դրա փոխարեն մեկի մտքով չի անցնում, որ գոնե մի հոգի հետ բերենք։ Սա է մեր վիճակը։ Տեսեք, պատգամավոր Անդրանիկ Քոչարյանը օրակարգ բերեց հարցը, որ պետք է ուսումնասիրել հանգամանքները 1.5 միլիոն զոհերի անուն ազգանուններով, ինչու, եւ փաստորեն սա այն էր, ինչ Թուրքիան էր ուզում, հա, որ պիսի պատմաբանները ուսումնասիրեն հարցը, սա կասկածի տակ է դրվում։ Ուղղակի կասկածի տակ դնելն է ցեղասպանության փաստը, որտեղ մարդը ասում է, որ հայտնի չէ, թե ինչքան մարդ է մահացել, պետք է ճշտեն։ Լավ, ես հիմա հարց եմ տալիս, եթե 1.5 միլիոնի փոխարեն մի միլիոն մարդ սպանված լիներ, մի միլիոն էլ չէ, 500,000 մարդ սպանված լիներ, դա ցեղասպանություն չէր, դա մարդասպանություն չէր, դա ոչիր չէր, դրա համար մենք պիտի չխոսեինք, հա, ոչինչ, 500,000 մարդ է մահացել պիտի ասեինք, եթե 1000-ը ոչխարը կոտորվի, ամբողջ այդ տարածքը ոդի է կանգնում, ոնց թե 1000-ը ոչխարը կոտորվել, այստեղ մարդում ասենք խոսում, մարդ է մահացել, սպանվել, հենց հենց էլ չի մահացել, անգամ կորոնայի համար ամբողջ աշխարը իրար եկավ, որ ամբողջ աշխարի վրա ասում են մի միլիոն մարդ է մահացել, չնայած ես դրան էլ չեմ հավատում, 1.5 միլիոն քո ազգիցդ կոտորվել է եւ դու դա հարցականի տակ ես տնում, այլ ինչ ասենք, ինչ անուն տանք այս մարդկանց։